Մարդու իրավունքների պաշտպանի թեժ գծի հեռախոսահամարին, ինչպես տիկին Ալեքսանյանը նշեց, առաջին հեռախոսազանգը ստացվել է հենց տիկին Ալեքսանյանի կողմից, ներկայացվել են հանգամանքներ առ այն, որ Նուբարաշեն քրեակատարական հիմնարկի 5-րդ հարկում գտնվող ցմադատապարտյալների նկատմամբ ֆիզիկական ուժ է կիրառվում, ծեծի են ենթարկվում դիմակավորված անձանց կողմից եւ նաեւ ավելի ուշ տեղեկություն է ստացվել նաեւ լրատվության միջոցներով առ այն, որ տվյալ անձանց բժշկական օգնություն չի ցուցաբերվում։ Պաշտպանի հանձնարարությամբ անմիջապես արագ արձագանքման խումբ է մեկնել քրեակատարական հիմնարկ, առանձնազրույցներ են տեղի ունեցել ավելի քան 30 ցմահ դատապարտյալ եւ կալանավորված անձանց հետ, շրջայց է իրականացվել խցերում, նաև ուսումնասիրվել է իրենց վերաբերյալ դատապարտյալների վերաբերյալ կազմված փաստաթղթերը։